Հրապարակ թերթը գրում է Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյանին հորդորել էր Արմեն Սարգսյանին չբերել։ Արմեն Սարգսյանի հրաժարականը նոր իրողություններ է ստեղծել երկրում։ Իշխանությունը կարող է առաջիկայում ամբողջությամբ միաբևեր դառնալ։ Մարդիկ այժմ քննարկում են, թե ինչպես հայտնվեց Արմեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության նախագահի աթոռին։ Հիշում են, որ այդ շրջանում տարբեր անուններ էին շրջանառվում, մասնավորապես Վազգեն Մանուկյանի անունը, սակայն Սերժ Սարգսյանի մի հայտարարությունը, թե լեզուներ տիրապետող անձ է ընտրվելու, պարզդարձրեց, որ խոսքը Արմեն Սարգսյանի մասին է։ Թերթի տեղեկություններով հենց այդ շրջանում Ռոբերտ Քոչարյանը հանդիպել է երրորդ նախագահի հետ և հորդորել է Արմեն Սարգսյանին չբերել, հիմնավորելով իր տեսակետը։ Թերթի աղբյուրները պնդում են, որ այդ զրույցից հետո Քոչարյանի և Սերժ Սարգսյանի առանց այն էլ լարված հարաբերությունները առհասարակ խզվել են։